Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, ամեն։ Մի վախեցիր, միայն հավատա եւ նա կապրի։ Այսպիսի մի սովորական առավոտ էր, սիրելիներ, երբ Հիսուս Գերգեսացնի երկրից վերադարձավ եւ մարդիկ, իմանալով, որ Հիսուս եկել է, նորից վազեցին Հիսուսի մոտ, բժշկություն ստանալու, իրենց մեղքերին թողություն ստանալու։ Եվ ահա այդ քաղաքում ապրող Հայրոս անուն մի մարդ, ում աղջիկը մահամերձ պառկած էր, թեև ինքը փարիսեցի էր, ժողովրդապետ էր, եկավ Հիսուսին, ասելու, որ աղջիկս, մինուճարս հիվանդ է, եթե գաս, ձեռքդ նրա դնես, կբժշկվի։ Եվ այդ ընթացքում, երբ խոսում էին, հանկարծ նրա տանից մեկը գալիս է, ասում, որ աղջիկդ մահացավ, այլևս դրան նեղություն մի տուր։ Եվ Հիսուս դառնալով ասում է՝ մի վախեցիր, դու միայն հավատա եւ աղջիկդ կապրի։ Եթե ամեն մեկս մենք Հայրոսի փոխարեն լինենք, սիրելիներ, պատկերացրեք, ինչ կպատահի մեզ հետ, եթե մեկը գա, ասի, որ այլևս Աստծուն մի խնդրիր, մի աղաչիր, որովհետեւ զավակդ մահացել է։ Իսկ Հիսուս այնքան սիրով, այնքան վստահությամբ է ասում՝ մի վախեցիր, միայն հավատա, որ Հայրոսը այլևս ոչինչ չխոսեց, չլացեց, չգոռաց, վազելով տուն չվերադարձավ, այլ սպասեց, որպիսի Հիսուսի հետ միասին նրա տուն գնա։ Դրան զուգահեռ տանը մայրը միայնակ էր, երեխայի մահճի մոտ նստած էր, դեռ չգիտեր, որ Հիսուս պիտի գա, եւ կողքից էլ շատ մարդիկ հավաքված լացում էին, գոռում էին, հրեական սովորության համաձայն, երբ որ մարդ էր մահանում, երաժիշներ էին բերում, երգում էին, ավելի էին լացը սասկացնում, եւ պատկերացրեք մոր անորոշությունը, որ իր զավակը մահացավ, եւ հայրը, որ ասացին զավակդ մահացել է, բայց ինքը Հիսուսին հավատալով գալիս է տուն, որ իր զավակին ողջ տեսնի։ Մեր մարդկային պատմության մեջ, յուրաքանչյուրիս կյանքի մեջ, կան այսպիսի մարդիկ, ում որ ճանաչում ենք, ում որ տեսել ենք, թե ինչ է լինում նրանց հետ, երբ իրենց ասում են, որ զավակդ մահացել է, զավակդ այլևս չկա։ Եվ մենք իբրև մարդիկ էլ միշտ գնում ենք, երբեք չենք ասում՝ մի վախեցիր, հավատա, որովհետև զավակդ չի կորել, չի անհետացել, այլ զավակդ Աստծո մոտ է վերադարձել, այլ փոխարենը լաց ենք լինում, ավելի շատ ենք լաց լինում, երբեմն ասում ենք, բա ուր էիր Աստված, ինչու չկայիր, ինչու չպաշտպանեցիր, ինչու մեր աղոթքը չլսեցիր, ինչու մեզ արհամարեցիր, եւ ավելի ու ավելի ենք սասկացնում են մարդու ցավը, ով զավակ է կորցրել։ Կամ ավելի սարսափելի մի բան ենք ասում, գնում ենք գրկախառնվում ենք, ասում ենք, քեզ հասկանում ենք, արդեն ստում ենք, չենք կարող հասկանալ, ես ինչպես կարող եմ հասկանալ զավակ կորցրած ծնողի ցավը, թե դա ինչ ցավ է, ես չեմ կորցրել, չգիտեմ։ Եվ մենք էլ այդ մարդկանց խաբում ենք, ասելով, որ հասկանում ենք քո ցավը, բայց եթե այդ ցավի մեջ մենք լինեինք, գուցե չկարողանայինք ապրել այս աշխարհի մեջ։ Եվ հակադիր բևեռները, սիրելիներ, տեսեք, երբ Հիսուս խոսում էր Հայրոսի հետ, մարդիկ գալիս են, ասում են, որ արհամարական, իսկ այլևս ոչ թե ուսուցչին, ոչ թե Հիսուսն, այլ դրան այլևս մի անհանգստացրու։ Մեր կյանքի մեջ էլ, երբ որ մենք շատ աղոթում ենք, խնդրում ենք, շատ են մարդիկ, որ գալիս են մեզ ասելու, որ հերիք է աղոթես, մեկ է Աստված քեզ չի լսելու, տեսնում ես, որ ոչինչ չի փոխվում, ոչ մի բան չի կատարվում, եւ շատ քիչ մարդիկ ձեզ կքաջարեն այդ աղոթքի մեջ, որ դուք մինչև վեր շարունակեր Հիսուսին վստահել եւ ապրել։ Եվ այսօրվա Պողոս Առաքյալի նամակը Եփեսացիներին շատ մի կարեւոր տող կար այնտեղ, ասում է՝ ժամանակը օգտագործեք, որովհետեւ օրերը շատ չար են, եւ այնպես վարվեք, որպեսզի կարողանաք Տիրոջ կամքը կատարել։ Այս երկու խոսքերը լրացնում են իրեր, սիրելիներ։ Եթե մենք մեր ժամանակը ճիշտ օգտագործենք եւ Տիրոջ կամքը փնտրելու համար կատարենք, մենք կհավատանք եւ կվստահենք Հիսուսին եւ կապրենք։ Եթե վերցնենք այլաբանորեն նայել Հիսուս այս խոսքը, երբ որ մենք աղոթում ենք, Հիսուս ասում է՝ հավատա եւ ձեր զավակը հոգեպես կապրի, չի մեռնի, ձեր զավակը ողջ կմնա Աստծո համար, ողջ կմնա Աստծո համար։ Այդ մենք ենք, որ մարդկանց սպանում ենք, մոռանում ենք, թաղում ենք, կենթանացնում ենք,
Աստծո համար մեռածներ չկան, սիրելիներ։ Տիրոջ համար բոլորը ողջ են, ոմանք երկավոր կյանքում են ապրում, ոմանք էլ արդեն իրենց երկնային կյանքն են ապրում տիրոջ խաղաղության մեջ։ Եվ մենք միայն հավատալով կարող ենք հասկանալ այդ երկրային կյանքի գոյության արժեքը եւ Հիսուսի վստահելի խոսքը, որ ասում է, որտեղ ես եմ, այնտեղ էլ ինձ հավատացողը պիտի լինի։ Որտեղ է Հիսուս? Ամեն մեկիս համար սա կարևոր հարց է, որտեղ է ապրում եւ ինչպես է ապրում եւ որտեղից պիտի գա կամ մենք որտեղ պիտի ապրենք։ Սա յուրաքանչյուր մարդու մտածումի առանցքն է։ Ամեն մարդ էլ հավատա կամ չհավատա, ինքը հետարքում է, թե ինչ է սպասում, կամ ինքը մի օր կտեսնի, թե այդ Հիսուսը, որ այսքան խոստումները տվել մեզ, իրականություն դառնալու են թե ոչ։ Եվ մենք անդադար այդ փնտրտուքի մեջ ենք։ Մեկը հիվանդության ժամին է Հիսուսին գտնում, մեկը կորստի ժամին է Հիսուսին գտնում, մեկը արդեն ծնված օրից Հիսուսին գտած է ապրում, մեկն էլ իր մահվան մահճի մեջ է Հիսուսին գտնում։ Բայց կարևորը խոսքն է, որ հավատա եւ կապրի։ Ինչպես որ ավազակը խաչի վրա ավանդությունը ասում է, այդ ավազակը 28 տարեկան էր։ 28 տարի այս երիտասարդը իր ամբողջ կյանքի մեջ գողություն էր արել, մարդ էր սպանել, ստել էր, ամեն մեղքի մեջ մտել էր, բայց երբ որ Հիսուսին տեսավ, հասկացավ, որ իր կողքի խաչվածը Հիսուսն է, ասաց. «Տեր, ինձ էլ հիշիր, երբ որ գաս քո թագավորությամբ»։ Եվ Հիսուս ժպտալով ասաց. «Այսօր ինձ հետ դրախտում կլինես»։ Տեսեք, մահվան ճանապարհին Հիսուսի հետ նույն ճակատագիրն էին կիսում, Հիսուսի հետ նույն փշե ճանապարհն էին անցնում, մեկ իր գործած մեղքերի համար, մյուսը մարդկանց օգնելու, բարիք գործելու համար։ Բայց Հիսուս նրան այդ վերջին վարկյանին ասում է. «Այսօր ինձ հետ երկնքում կլինես»։ Հավատալ բառը նշանակում է վստահել։ Մենք վստահում ենք, թե չենք վստահում Հիսուսի, ամեն մի խոսքին, ամեն մի բառին։ Շատ հաճախ, երբ որ հոգի հանգստի ենք լինում կամ հուղարկավորության արարողության, երբ որ ես խոսում եմ հարության մասին, որ գերեզմանը պիտի բացվի եւ մենք դուրս պիտի գանք, շատ մարդիկ առհամարական իսկ գլուխները այսպես տարուբերում են կամ ճպացնում են իրենց բերաները, թե այս ինչ է ասում։ Սա գործնական անհավատ քրիստոնյաներն են, որ հավատում են Հիսուսին, բայց չեն վստահում։ Հավատում են գովիթյանը, բայց չեն հավատում նրա կենթանությանը, նրա բերած բարի լուրին։ Եթե մեր կյանքի վերջավորությունը այդ հողաթումբը լիներ եւ մեզ տանեին վերջին անգամ այդտեղ դնեին ու հողով ծածկեին ու ամեն ինչ վերջանար գնար, ամեն բան սուտ պիտի լիներ մեր կյանքի մեջ, սիրը լիներ։ Սուտ, մենք պիտի սիրեինք, բայց այդ սերը օգտագործեցինք այլ բանի համար։ Մեր այս կյանքը տրված է սիրելու համար։ Եթե պիտի մեռնենք, ապա մենք ինչու ենք սիրում։ Արժի զավակ ծնել, հետո այդ զավակը պիտի մեռնի։ Արժի տուն կառուցել, երբ որ գիտենք մենք պիտի մի օր մեռնենք։ Արժի ամուսնանալ, կին բերել, հետո երկուսից մեկը դժբախտանա մեկի վաղաժամ մահով։ Եթե այս ամենը վստահությամբ չենք անում, հույսով չենք անում, մենք ամեն բան պիտի կորցնենք։ Տեսեք, մենք մկրտության ժամին մարդու համար ինչ ենք խնդրում։ Հավատք, հույս, սեր։ Մարդը կարող է անհավատ ապրել այս աշխարհում, շատ են անհավատ մարդիկ։ Կարող են մարդիկ էլ անսեր ապրել այս աշխարհում, շատ մարդիկ կամ իրենք սիրել չգիտեն եւ չեն էլ ուզում սովորել սիրել։ Բայց այս երկու տեսակ մարդիկ հույսով ապրում են, որտեղ առանց հույսի հնարավոր չէ ոչինչ անել։ Սերմնացան, երբ իր սերմերը ցանում է հողի մեջ, կարող է հավատալ կամ չսիրել այդ սերմը կամ հողը, բայց ինքը հույս ունի, որ այդ հողը պիտի ծլի։ Երբ որ մենք մի գործ ենք սկսում, հույս ունենք, որ մեր գործը հաջողությամ պիտի պսակվի։ Երբ որ ամուսնանում ենք, հույս ունենք, որ մենք երջանիկ կյանք պիտի ունենանք։ Հույս ունենք։ Այնպես էլ այդ հույսով է, որ մենք մեր կյանքի համար վստահում ենք Հիսուսին, որ երբ որ մեռնենք, մենք պիտի շարունակենք ապրել։ Ես անվերապահոր այս տողերին հավատում եմ, սիրելիներ։ Ես գիտեմ, իմ կյանքը, երբ որ ես մեռնեմ, ինձ տանեն դնեն հողի մեջ, ես գիտեմ, որ առավոտյան պիտի արթնանամ Տիրոջ թագավորության մեջ, որտեղ ցավը, հիվանդությունը, մահը, այս աշխարհի հատուկ կեղծիկները այլևս չեն կարող իմ մեջ կասկածներ սերմանել։ Եվ այն ինչ որ մարդիկ ասացին Հայրոսին, որ աղջիկդ մեռավ, հերիք է դրան անհանգստացնես, այսօր էլ աշխարհը նույնպես ասում. գիտությունը զարգանում է, հերիք է աղոթեք, հերիք է Աստծուն վստահեք։ Տեսեք, գիտությունը ինչ նվաճումների է հասել, բայց գիտությունը մինչև այսօր չի կարողացել մահը մեր կյանքից հանել։
Եվ ոչ էլ կարող է շատ-շատ հիվանդություններ բուժել։ Եվ այդ դիտության հետևանքով է նաև, որ մենք հիվանդանում ենք ու մահը ամեն ժամ մեր կյանքի մեջ երիտասարդանում է։ Դրա համար Պողոս Առաքյալն ասում է՝ ժամանակը ճիշտ օգտագործեք, որովհետև օրերը չար են։ Մեր օրերը այսօր չար են, սիրելիներ։ Ամեն վարկյանը այսօր աշխարհը եւ այն մարդիկ, ովքեր ծառայում են Սատանային, համոզում են, որ Հիսուս չկա, խաբել է ձեզ, անմահություն չկա, հավիտենական կյանք չկա։ Երեխան էլ մինչև այս աշխարհ գալ է իր մոր արգանդի մեջ, չգիտի այստեղ կյանք ա թե չկա, այդ կյանքը ինչպիսին է, բայց միշտ ուզում է այնտեղից դուրս գալ։ Եվ հետարքեր մի պատմության մեջ ասում է, երկու եղբայրներ, երկվորյաներ իրենց մոր արգանդի մեջ զրուցում են, մեկը հավատացյալ էր, մեկ անհավատ էր։ Հավատացյալն ասում է, երբ պիտի գա ժամը, այստեղից դուրս գամ, որ գնամ ավելի լայն, ընդարձակ, լուսավոր մի աշխարհում ապրեմ։ Անհավատն ասում է, քեզով է ասել, որ այնտեղ այդպիսի կյանք կա, դեռ այնտեղից ոչ ոք չի եկել մեզ ասելու, որ այնտեղ կյանք կա։ Եվ հավատացյալ զավակն ասում է, որ ոչինչ չլինի, միայն մայրիկը բավական է, որ մենք երջանիկ լինենք։ Եվ անհավատն ասում է, մայրիկն ով է, ի՞նչ է մայրիկը։ Եվ հավատացյալ ասում է, որ լռություն է, դու ուշադիր լսիր, որ մեկը շոյում է մեզ, աղոթում է մեզ համար, երգում է մեզ համար, դա մայրիկն է։ Նույնպես մենք էլ, եթե հողի տակ ոչինչ չլինի, միայն Հիսուսը բավական է, որ մենք լուսավոր կյանքի մեջ ապրենք, սիրելիներ։ Դրա համար է ասում Հայրոսին, մի վախեցիր, հավատա և նա կապրի։ Եվ Հայրոս այդ հավատքով, առանց արցունքներ թափելու, առանց կասկածելու, Հիսուսի հետ գնաց տուն և իր զավակին գտավ։ Եվ երբ որ Հիսուս եկավ, ասեց, ինչու եք լացում, այս զավակ, այս երեխան մահացած չէ, այլ քնած է, ասում է, բոլորը ծիծաղեցին, որովհետև բոլորը գիտեին, որ զավակը մեռած է։ Այսօր էլ է նույն բանը, ծիծաղում են շատեր այս խոսքերի վրա, ինչպես կարող է մարդը հարություն առնել։ Հարություն կառնի, կգա ժամը կտեսնենք, սիրելիներ, եւ անպայման, անպայման, որովհետև Հիսուս հարություն է առել։ Հիսուսին հողին գերեզմանի մեջ դնողներն էլ, երբ որ գերեզմանը կնքեցին, պահակներ կանգնացրեցին, վստահ էին, որ հաղթեցին, այլևս այդ Հիսուսի ձայնը չի լինելու։ Բայց երբ որ առավոտյան պահակներն եկան, ասացին, որ Հիսուս հարություն առել, իրենք հասկացան, որ իրենք հավերժորեն պարտված են։ Հարության հույսը, հարության լույսը ամեն մեկիս օգտագործում է ճշմարիտը Աստծո կամքը կատարելու համար։ Եվ դրա համար Հիսուսի պատգամն էլ այսօր մեզ է, սիրելիներ։ Եթե ուզում եք վերադարձնեք ձեր կյանքը ձեզ, հավատացեք ու վստահեք Հիսուսին, մի վախեցեք և կապրեք։ Եվ անպայման մենք կհանդիպենք մեր կորցրած թե զավակների, թե ծնողների, թե ընտանիքի, թե մեր ամենամատերի մարդկանց, անպայման պիտի հանդիպենք։ Բայց ուզում եմ, որ այդ հանդիպումը նույն վայրում լինի, գետի մի կողմում, որտեղ որ նրանք են, ոչ թե մի մասս դժողքի ապում լինենք, մի մասս դրախտի ապում։ Եվ ամեն մեկս այդ ժամանակ, որ ասում է ճիշտ օգտագործեք, որտեղ մեզանից ոչ ոք չգիտի ինքը քանի օր պիտի ապրի, ինչքան պիտի ապրես աշխարհի մեջ, այդ օրերը, ժամերը պիտի ճիշտ օգտագործես, որ Հիսուսի խոսքը քո կյանքում կատարվի։ Երբ որ աչքերդ փակվի այս երկրավոր կյանքում, բացես հավիտենական կյանքի մեջ և ասես, Տեր, շնորհակալ եմ քեզ այս լույսի, այս հույսի և հարության համար, այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։